Կիրակի օրը Վաղարշապատում համայնքապետի ընտրություններ են սպասվում, իսկ մինչ այդ կալանավորվում է ՔՊԱ-ական տնօրենը, ասել է թե բարեգործության անվան տակ նախընտրական կաշառք բաժանելու համար։ Տեսանյութի տարածումից միայն օրեր անց իրավապահներն արձագանքեցին, նրան նախ ձերբակալեցին, ապա տնային կալանքը և բացակայելու արգելքն ընտրեցին որպես խափանման միջոց։ Տանից օգնություն բաժանող տնօրենը նախ արդարանում է, թե ինքը ՀԿ-ի նախագահ է, ապա պնդում, որ սա ոչ թե նախընտրական փուլի հետ կապ ունի, այլ այս մարդիկ տարին 5-6 անգամ այս օգնությունը ստանում են։ Այս օգնությունը այս մարդիկ տարին 5-6 անգամ ստանում են։ Նոր ասեցին 2-3 անգամ։ Շատ լավ է։ Մարդ կա, որ նոր ա եկել։ Բայց դուք ինչի՞ եք լծված այս աշխատանքին։ Որովհետև ես ՀԿ-ի նախագահ եմ։ Շատ լավ, բայց դուք նաև դպրոցի տնօրեն եք, այս պահին դուք նաև վարչական ռեսուրս եք կիրառում։ Հարգելի ժողովուրդ, անկախ ամեն ինչից, թող օգնեն, օգնելը վատ բան չի, բայց ոչ թե ընտրության նախաշեմին, թողեք 10 օր հետո եկեք բաժանեք։ Ավելի ուշ Հակակոռուպցիոն կոմիտեից Արմլուրին հայտնել էին, որ կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված տվյալների հիման վրա նախաձեռնվել է քրեական վարույթ բարեգործության արգելքը խախտելու դեպքի առթիվ։ Քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել էր մեկ անձ՝ Գեղակերտի դպրոցի տնօրեն Անուշ Համբարձումյանը։ Գիտեք, չէ, որ ընտրությունների օրերին չի կարելի գալ դպրոցի տնօրենի տանից բաժանումներ իրականացնել։ Դա մի շեշտեք անընդհատ, որովհետև դասերից հետո է դա։ Շատ կարևոր է։ Շնորհակալություն, ես հարցումը չեմ ճանաչում։ Թող իմ նման բոլորն էլ անեն։ Ես այս մարդուն լավ ճանաչում եմ ու Այս հստակ մարդուն գիտեմ։ 1000 անգամ էս Լավ է մարդիկ եկել են մեր Դուք կարող եք 10 օր հետո Դրա մեջ վատ բան կա, որ այս մարդը նման Խնդրում եմ դուրս գնացեք։ Ավելի ուշ Անուշ Համբարձումյանը Facebook սոցիալական կայքի իր էջում պարզաբանում էր տարածել, ըստ որի ինքը հանդիսանում է կանանց, երիտասարդների և կրթության հզորացման հասարակական կազմակերպության նախագահը և այս օգնությունը առաջին անգամ չէ, որ բաժանում է։ Համաձայն ընտրական օրենսգրքի նախընտրական քարոզչության ժամանակ, ինչպես նաև քվեարկության նախորդ և քվեարկության օրը թեկնածուներին, ընտրությունների մասնակցող կուսակցություններին արգելվում է անձամբ կամ նրանց անունից կամ որևէ այլ եղանակով ընտրողներին անհատույց կամ արտոնյալ պայմաններով տալ դրամ, սննդամթերք, արժեթղթեր, ապրանքներ կամ մատուցել ծառայություններ։ Տնօրեն Անուշ Համբարձումյանի ֆեյսբուքյան էջն ուսումնասիրելիս նկատում ենք, որ նա այնքան տարված է ՔՊ-ով, որ կիսվել է Արեն Մկրտչյանի, Արգիշտի Մեխակյանի, Ռոմանոս Պետրոսյանի հրապարակումներով։ Հարկ է նշել, որ Անուշ Համբարձումյանը Վաղարշապատ համայնքի ավագանու ընտրություններում թիվ 14/27 տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահն է, նշանակված Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։